մի վայրկյան, չէ։ Որ խնդրեմ նորից գնացի կվերադառնաք, նենց անեք, որ այստեղից բանը քվեաթերթիկը երևա, հա։ Մոտեք, խցիկ նոր արեք այդ ամեն ինչը, որ երևա այդտեղ, այո։ Քիչ առաջ ականատես եղաք բաց քվեարկության դեպքի, քաղաքացին բացահայտ համար 7 քվեաթերթիկը ձեռքին դուրս եկավ քվեախցից։ Նայեմ, ահա, նորմալ է, մոտեցեք քվեատուփի մոտ։ Այսպես նորմալ է, մոտեցեք քվեատուփ։ Ծրարի մեջի քվեաթերթիկը այնտեղ դրեք, որ այստեղից երևա։ Ահա, այ այդպես, մոտեցեք խնդրեմ քվեատուփի մոտ։ Ներողություն, ինչու եք բաց քվեարկում, ձեզ ասել էին ցույց տաք, որ թիվ 7-ին եք քվեարկելու։ Չէ, իրան եմ ուզել, իրան էլ ընտրել եմ։ Բաց էիք քվեարկում, քվեախցից դուրս հանեցիք քվեաթերթիկը եւ նոր տեղադրեցիք ծրարի մեջ։ Չեմ հանել, ինքը ասեց այնպես դրեք, որ անկյունից երևա, ծրարի անկյունից երևա թուղթը մեջն է, ես մտա նորից։ Պիտի լինի, իսկ դուք ցուցադրում Չեմ մոնում, չեմ ցուցադրել։ Բա մենք ո՞նց իմացանք, որ 7-ին եք քվեարկել, եթե չեք ցուցադրել։ Պատակա երևի տեսել եք, ինչ իմանամ։ Այսինքն բաց եք քվեարկել։ Ձեզ ասել են, ուղղորդել է Արգիշտի Մեխակյանը կամ իր հյուրայինները, որ Ոչ մեկ ինձ չի ուղղորդել, ես իրան եմ ուզել, իրան էլ ընտրել եմ։ Բայց ինչու ցուցադրեցիք, դա է հարցը։ Այ ես չեմ ցուցադրել, ես գիտեք, այդպես պիտի բերեմ, գցեմ ստեղ, իրանք Գիտեք, բացեք, ծրարի մեջտից։ Իրանք ասի ծրարի մեջտի նորից հետ մտան դե ծրարի մեջ։ Ոչ մի պրոբլեմ չկա այստեղ։